Իզմիրյան բժշկական կենտրոնն այսօր համալրվեց հերթական գերժամանակակից լազերային սարքավորմամբ։ Աշխարհում լազերների եւ օպտիկաների հետազոտման եւ արտադրության խոշոր կենտրոն Quanta System կորպորացիայի կողմից վերջին սերնդի սարքավորումն այսօր Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանի, Հորդանանի արքայադուստր Դինա Մայրեդի կորպորացիայի ներկայացուցչի եւ այլ հյուրերի մասնակցությամբ միջոցառման ընթացքում հանձնվեց բժշկական կենտրոնի ուրոլոգիական բաժանմունքին։ Բաժանմունքի ղեկավար ՀՀ առողջապահության նախարարության գլխավոր ուրոլոգ Արթուր Գրաբսկին ընդգծեց. Քարապշրման համար նախատեսված վերջին սերնդի այս լազերի ընձառած հնարավորություններն աննախադեպ են։ Սա նորագույն սարքն է ժամանակակից, ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում սա կարելի ասել top գործիքն է, որը օգտագործվում է այդ ոլորտում։ Թույլ է տալիս միզակարային հիվանդությունից քարերից ազատել մեկ օրվա ընթացքում, այսինքն ստանդարտ դեպքում կիրառելով այս գործիքը մենք կարող ենք 24 ժամ չլրացած հիվանդին ազատել քարից եւ ուղարկել տուն։ Նկատենք, որ այս միջոցառումը 2016 թվականի սեպտեմբերին ամերիկահայ հայտնի ուրոլոգ Կարո Դերծակյանի սկսած նախաձեռնության շարունակությունն է։ Երբ բժշկական կենտրոնը նվեր ստացավ շագանակակեղծի վիրահատությունների համար նախատեսված լազերային առաջին սարքը։ Quanta System կորպորացիայի ներկայացուցիչը համոզված է, Իզմիրյան բժշկական կենտրոնում սարքը կօգտագործեն ինչպես հարկն է։ I want to say that I'm honored to be here and to support this hospital. Also, we know the quality, the personal quality of Dr. Grassby. So we are more than glad to help this this hospital. And then I hope it is a long history, the collaboration from us and your region. So the only things I can say that Quanta System is really devoted to the church, to help the people and make all the best we can to support everyone we can. This is just I want to say. աշխատել, ծանոթանալ այս հիվանդանոց անձնակազմի հետ, իմանալով այն որակը, որ ունեն, որ կարող են իրենց գործիքը որակյալ օգտագործել, եւ իրենք միշտ պատվով աշխատում են նաեւ եկեղեցական կառույցների հետ, իմանալով, որ նրանք օգնում են ժողովրդին, իրենք էլ այդ ուղղությամբ չեն սխալվի ու օգնեն, եւ հույս ունի, որ կշարունակվի դա լավ ճանապարհով։ Ինչպես նշեց բժշկական կենտրոնի տնօրեն Արմեն Չարչյանը, այս լազերային սարքը ոչ թե քայլ, այլ թռիչք առաջ է, որը հնարավորություն կտա քաղաքացիներին մատուցվող բուժօգնությունն ավելի որակյալ իրականացնել։ Միջոցառումը կարևորում եմ հետևյալ երկու պատճառներով։ Նախ, պատճառ առաջին, դա առողջապահությունը, ինչպես որ ցանկացած ոլորտ բարբերաբար պետք է զարգանա, եւ սա քայլ առաջ է, եւ կարող եմ ասել ոչ թե քայլ, այլ թռիչք առաջ է, որովհետեւ ըստ իր հնարավորությունների տվյալ լազերային սարքը, որը նպատակողված է հատկապես քարապշտման համար, թերևս լավագույնն է աշխարհում այսօր։ Իզմիրյան բժշկական կենտրոնը այսօր շատ հագեցած, վերջին սարքավորումներով հագեցած հիվանդանոց է, եւ սա եւս մի սարք է, որը որ մեզ հնարավորություն կընձեռնի էլ ավելի որակյալ բուժօգնություն ցուցաբերելու մեր բնակչությանը։